Ողջույն։ Այս սորք պատրաստենք տապակած սպանախ իմ առաջարկած համեղ տարբերակով։ Մինչ ես կսկսեմ պատրաստել, դուք խնդրում եմ բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի համեղ բաղադրատոմսերը բաց չթողնեք։ Անպայման գրեք նաև սպանախի պատրաստման ձեր տարբերակը, ինձ դա շատ հետաքրքիր է։ Սկսենք պատրաստելը։ Մշակենք առաջինը գազարը։ Գազարը պետք է շրտատենք այս սարքի միջոցով։ Կարելի է նաև գազարը կտրատել թե շրջանաձև, թե կիսալուսնաձև։ Դա արդեն ըստ ձեր ցանկության է։ Գազարը պատրաստենք, տապակը դնենք գազօջախի վրա և մեջը լցնենք ձիթայուղ։ Ձիթայուղի տաքանալուն պես գազարը նույնպես կլցնենք տապակի մեջ։ 2-3 բջիխ սխտոր ենք օգտագործելու։ Այն ճզմելը նպատակահարմար չէ այս ուտեստի մեջ, պետք է մանրացնենք կամ երկայնակի, կամ լայնակի, դա էլ ըստ արդեն ձեր ճաշակի։ Սխտորն էլ ավելացնենք գազարի վրա և շարունակենք տապակել։ Համեմունքները առատորեն լցնում եմ նաև այս ուտեստի մեջ։ Կես թեյ գդալ մանանեխ եմ լցնում, կես թեյ գդալի չափով խմելի սունելի, կես թեյ գդալ սև պղպեղ։ Խառնում եմ մի լավ, շարունակում տապակել։ Սովորաբար վերցնում եմ 2 կապ սպանախ և շատ չեմ մանրացնում։ Խոշոր բաժիններով եմ կտրատում և սայլ եմ լցնում տապակվող գազարի վրա։ Կանաչեղենը, այդ թվում նաև սպանախը, ցանկալի չէ լրացուցիչ ջրում նախապես խաշելը։ Տապակում ենք հենց այսպես, միայն փակում ենք տապակի կափարիչը, որպեսզի շոգե խաշվի 2-3 րոպեի ընթացքում։ Այս ընթացքում եգիպտացորենի վրա կոտրում ենք 1-2 ձու, կարող եք ընդհանրապես եգիպտացորեն չլցնել, ընդամենը ձու ավելացնել, բայց այդպես մի փոքր տարբերվող համ է ստանում։ Մի պտղունց աղավելացնենք եգիպտացորենի և ձվի վրա, հարենք, խառնենք արդեն տապակվող սպանախը, այն փոքրացել է կրկնակի չափով, և վրան կլցնենք հարված ձուն եգիպտացորենով։ Մի քանի րոպե այսպես խառնելով ձուն և եգիպտացորենն էլ հետը տապակենք և անջատենք կրակը։ Սովորաբար իմ բաղադրատոմսերը դասականից մի փոքր շեղվում են, բայց արդյունքը միևնույն է համեղ է ստացվում։ Այսպես կարող եք նաև տապակել բազուկի կանաչ ճավը։ Նույնպես շատ հետաքրքիր համ կստանա։ Մատուցելիս կարող ենք ավելացնել սխտոր մածուն, բացի այդ կարող ենք նաև ուտել սառը վիճակում որպես աղցան հետաքրքիր։ Մեր ուտեստը պատրաստ է, մի յուրահատուկ համ ունի այն, հավատացեք ինձ և 1 անգամ գոնե փորձեք այսպես։ Շատ համեղ է։ Դե ինչ, բարի, ախորժակ։